2008 թվականին Լոնդոնը ճանաչեց աշխարհի ինտերնետի մայրաքաղաք, իսկ այժմ այն հայտնի է որպես աշխարհի անվճար ինտերնետի մայրաքաղաք։ Green Tomato Cars տաքսի ծառայությունը հայտնել է, որ իր բոլոր 300 մեքենաների մեջ տեղադրելու է անվճար Wi-Fi ծառայություն, դրանով իսկ դառնալով Եվրոպայում առաջին նման տաքսի ծառայությունը, որը նման հնարավորություն է ձեռում իր հաճախորդներին։ Նրանք կարողանան միանալ ինտերնետին, հավաքելով I Love Free Wi-Fi ծածկագիրը, օգտագործելով իրենց SIM քարտերը։ Amazon Kindle Fire-ն արդեն 1 տարեկան է։ Նրա նոր տեսակը շուտով սեպտեմբեր ամսին կհանդի վաճառքի։ Այն ավելի հզոր է իր նախորդից և համալրված է տեսախցիկով։ Այսօր Ոսկե Ծիրանի 9-րդ միջազգային կինոփառատոնի շրջանակներում տեղի կունենա Միքայել Վաթինյանի «Ժաննան և ձայները» ֆիլմի Երևանյան պրեմիերան։ Ֆիլմի համաշխարհային պրեմիերան ցուցադրվել է 2011 թվականին Ուսանի մրցույթում։ Սա հեղինակի առաջին լիամետրաժ ֆիլմի ցուցադրությունն է, որն արժանացել է Ուսանի և Գոթեբորգի մրցանակներին։ Երևանում այսօր ջերմաստիճանը սպասվում է մինչև 30 աստիճան տաքություն։